Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube ալիքին, սեղմ եք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների եւ ձեր բարեկամների հետ։ Կարող եք կիսվել նաև բարձրադասանի երեխաների եւ ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու եւ տրամաբանելու ունակությունը։ Սկսենք հաղորդումը։ Այսօր Շուշիի ազատագրման օրն է, առաջինը հայ զինվորները մտան Շուշի, Փառք ու պատիվ հայ են տղաներին, ովքեր մտել են ու կենթանի են, փառք ու պատիվ են տղաներին, ովքեր զոհվել են։ Աշոտ Ղուլյան, Բեկոր, մասնակցել են Կոմանդոսի գլխավորությամբ հարսանիք լեռներում, մասնակցություն Աշոտ Ղուլյան, Բեկոր, Մոնտե Մելքոնյան եւ նրանց խմբերը։ Մարդիկ կան, որոնց անունները չեմ տալու, հատուկ ծառայության տղեկի, հատուկ նպատակներով։ Մնացած բոլորը թող իրանց չվերագրեն, թե կլինի սա Սերժի ամենաէժանապրանք Բևեռլի Ժիրո, թե սա կլինի Սյամո Բաբայան, նրանք այդ ժամանակ ընդհանրապես գործ չեն ունեցել եւ չշարունակեմ ինչ են եղել։ Չխոսեն թող։ Փառք ու պատիվ մեր ազգին, այսօր հայերի համար Շուշի ազատագրումը դա իսկական տոն էր, որը մեկ վայրկյանում ծախեցին ռուսների ձեռքով, ռուսական ցերկոնով խփեցին Շուշեին եւ ծախեցին Հայաստանի 4 այլասերված ղեկավարները։ Ըստ տեղեկությունների այդ ժամանակ, որ Շուշին գրավում են, ներս ամտնում ուժեղ հաշիշի հոտով տարված գետնի վրա փոշոտ մեծ են դոձիկի այն սովետական մուլտիկ կար կրյանու առյուծը Յանա Սոլնիշկը լիժու դրա կրյայի ակնոցներով Սիրժիկ Սարգսյանը ասում է եկել ձեզ ուրախացնեմ ու ուզում են Սիրժիկ Սարգսյանին այդտեղ անեն, հետո կանգնեցնում են, քանի որ Սիրժիկ Սարգսյանը Պուտինի հլուհնազանդ այդ ժամանակվա ռուսական KGB-ի Պուտինը պրոյեկտում չէր հլուհնազանդ կապիկներից մեկն էր մինչև այսօր։ Սա այսպես, Շուշին նորից հայկականա լինելու միանշանակ, որովհետև Շուշին ոչ թե հանձնվել, Շուշին ոչ թե ընկել է, Շուշին հանձնել են ու ծախել։ Հանձինս Լևոն, Ռոբերտ, Սերժ եւ իրենց կամակատար Նիկոլ եւ նրա կամակատար մնացած են։ Անցնենք հաջորդ հարցին, անցնենք Նիկոլ Փաշինյանի խոստովանությանը, որը արում ազգային ժողովում, ասում է թե գիտեք ինչ կա, գնում եմ գյուղերը ժողովրդին հարցնում եմ ձեր համար էս են կարել, ճանապարհ ենք սարքի, ասֆալտ են կարել, ասում են բախի Քոչարյանը նստած չի։ Այ մարդ դպրոց ենք սարքի, բան ասում են խոսքը միջցրի, ինչի Քոչարյանը նստած չի։ Ժողովուրդ ասում է, էս ինչ տեսակ ժողովուրդ եք։ Նիկոլ Փաշինյան կամ Նիկոլ ընդամենը Էս ինչ տեսակ ժողովուրդ չեն, դու խոստովանեցիր, որ դու Քոչարյանի պաշտպանն ես, դու ուզում ես ժողովրդի հարցին չպատասխանես, պատճառաբանելով, որ դպրոց ես սարքել եւ այլն։ Բայց մի քանի ժամ հետո դառնում ես դու Քուչի ամենաէժան մարդը, որ հարց են տալիս քեզ, թե ինչի Ավանի թաղապետի կատարածը չեք որակում որպես, ասում գոյություն ունի դատախազություն եւ տղամարդը կարող է ափերից դուրս գա ինչ ասի։ Ուրեմն նախ տղամարդ բառը ձեր ու ձեր հետևորդների հանդեպ դա ամենա վիրավորական բանն է, որտեղ դուք ֆիզիոլոգիապես եք կին։ Դուք կնոջ ավելի վայել պահվածքներ ունեք, խոսք, կատարած գործ, ճղճղան ճանգռելով մազերը քաշել 10-20 հոգով մի հոգուն ծեծել, քան թե իրականությունը։ Եվ այն հարցին, որ ասում են, ձեզ ասում են օտար երկրյա լրտեսեք, կազմակերպված սիրուն շոու, դու էլ մի գնա պրովոկացիա, ասում պրովոկացիայի, ասին ձեզ գրում են, որ դուք լրտեսեք, դու էլ Քոչարյանի թիմին կպարես, ոչ Քոչարյանի թիմին են պաշտպանում, ոչ քեզ, բայց դու գնացիր շանտաժին, ոնց որ գնաց Ավանի լագոտ թաղապետը, լագոտ, ես տենց եմ ասել ու մինչև վերջ խոսքից տերեմ, լագոտ, որտեղ 10 հոգով մի տղուն ծեծել, դա լագոդություն է, ոչ թե լակոտություն, այլ կհասկանան քաղաքի տղեկը լագոդություն է, դա լագոդներն են այդպես։ Հասկացաք։ Տղամարդությունը չէ, լրիվ կնիկություն է։ Եվ դու հիստերիկացավ, Նիկոլը հելավ, ձեր տերերը դուք շպիոն, եւ ես ուղղակի զարմանում եմ, որ այսպես արագ հանեցին, լրիվ եվրոպական դատարանի մակարդակի վիդեո է, ուղարկեք Նիկոլին արդեն դատը կարակ հարուցեք։ Գոռում է, ես ձեզ սաղի տանելու եմ KGB փթթնեմ, ծիծաղ ու հենց դու ես գնալու KGB-ի պատվալ փթելու։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս մարդը, ես ասել եմ ու կրկնում եմ, ինքը ընդդիմությունից դեռ չի ելել։ Ասում է, ես ձեզնից եմ բողոքում, դրա համար եմ ստե։ Նիկոլ Փաշինյան, երկրի ղեկավարը դու ես, մի րոպե առաջ ասում ես Քոչարյանին չես դատել։ Հիմա դու հելել ես, գոռում ես ընդդիմության պես, թե բողոքում ես։
Ինչև էս խոսքա կռվին հետևում է ինքը նստում է տեղը, այնտեղից արդեն տարբեր կամերաները ֆիքսում են, ժողովուրդ Նիկոլ Փաշինյանը ցույց է տալիս, որ վզները կտրելու են։ Սա նույնպես Եվրո դատարանի նյութ է։ Եվ ցույց է տալիս են ուշադիր լսեք հիմա այն սուտ հետևորդներ, որ ձեզ դնում եք ինտելիգենտի տեղ, ձեր երեխաները բաներ չեն նայում, չգիտեք, մի հատ մտեք ձեր երեխեքի TikTok-ն ու Instagram-ը տեսեք, ձեր երեխաները ինչեր են տեսնում բարձրադասան։ Նիկոլ Փաշինյանը հայհոյում է, իբր ընդդիմադիր, բայց իրականում իրեն պաշտպան կուսակցականներին մամատ եւ լավիտ բերանը։ Նայեք կամած մոտեցրած է կամերան խոսքին շուրթերի բավացքի։ Բասում է Գագիկ Թադևոսյան խայոյան քեզ ասում խելք մի մեր երեխեքը խելոք են ոնց նայեն բազգային ժողովը երկրիդ համար մեկ դեմքն է մամա ու լավի բերան ու եսի ինչ է հայում բա այդ ինչի տակը չեք գրում մեկդ հա դուրա գալիս ձեզ ռուսամերների խմբավորում սա ծիծաղալու բան է գիտեք ինչ լացելու բան է որ երկրի ղեկավար իր տված հարցից sense պայթում է Հիշեցնեմ, որ նույն ձև պայթում էր գրզոն, ինչպես ասում էր մեր լավ ընկերներից մեկը, Վանաձորցի Վահիկը, ողջույն, ասում էր մարդու տակը, որ կեղտոտ չի լինում, ինքը ամեն բառից մի անգամից չի պայթում ու պատասխանում, գրզոն էլ գորգռալով, հարձակվում լրագրողի վրա, Նիկոլը կախելու եմ, բերտում փթթցնելու եմ KGB-ի պատվալ, մորթելու եմ, ասում է, ես ձեր լավի բերանը, ես ձեր մամայի սենցնեցը, տեսել եք պրոշները մոտեցրել է, նայեք Ինչ այլասերված հայոյանքներ է ասում, ազգային ժողովում, համար մեկ դեմքը։ Հետո հարց են տալիս Տիկին Աննա Վարդապետյանին, գլխավոր դատախազ Տիկին Աննա Վարդապետյան, դուք զգում եք, որ Նիկոլես փախնելուց, որ վազելու եք պաշտպանեք, ձեզ մենակ է թողելուց, որ մենակ թողեց, գիտեք, չէ, ձեզ ինչ են անելու։ Ճաղելու են մեջտեղից 1000 կտոր։ Չեն էլ հասցնելու Տիկին Վարդապետյան, երեսներիդ եմ ասում, ձեզ չեն հասցնելու բռնաբար են, որտեղ ձեզ 1000 կտոր են ճղելու ֆիզիկապես մարդկային կտորներ, որտեղ դուք այնքան հանցագործությունների տակ եք ստորագրում Նիկոլի ու վերադասների ասած, որ դուք չեք կարողանալ դուրս գալ։ Ասում եմ, ես սրան քաղաքական որակավորում չեմ տա։ Այդ Տիկին Վարդապետյան, քեզ ով է խնդրում քաղաքական որակավորում տաս։ Գլխավոր դատախազ կնիկ ես, կամ մարդ ես, կամ ինչ որ ես Որ Նիկոլ Փաշինյանը մեր ու բերանը հայոյում, ցուցադրաբար ցույցատալիս վիզ կտրել, փդեցնեն պատվալում, իմիջիայլոց սա նմանաում, Հիտլերյան դիկտատուրայից ինչով է տարբերվում ֆաշիստական հասարակարգից, նացիստական ես, ֆաշիստական նացիստը չէ, ֆաշիստական նացիստը ավելի բարձրական ֆաշիստը, գոնենի ազգի համար է անում, անունը սա ում համար է անում, Ռուսի հետևը լպստելու, թե Քոչանի Սերժի ու Լևոնի դեմը լպստելու, թե Էրդողանի ու Ալիևի ու Նաթանյահուի եղած չեղածը լպստելու համար։ Ինչ է նշանակում սա։ Ինչ է նշանակում դες պետք է փթցնեմ, վզներդ կտրելու եմ, ես ձեր լավը, ես ձեր մամա։ Տիկին Վարդապետյան ոնց եք որակավորում, նորմալ է։ Բա հետո ինչ եք ուրիշին ասում, որ ինչ եք հայոյում, ինչ եք էսամ։ Դե թողեք սենց բարդակ ովում հասնիցեցի։ Հիմա վաղը միսօր ես լուրջ եմ ասում։ Նորքի թաղապետ։ Անկախ նրանից այ բուչեն քեզ, բուչայեմ գնացել Ռուսաստան անգելա հետևիցս։ Բուչեն քեզ այ բուչիկ։ Վաղը միսօր քեզ, որ փողոցներում բռնեն ավտոյով պայթեցնեն, Դաս նորմալ է, քաղաքական հետևանք մի տվեք, խփել ես, ատվետը ստացել ես։ Դու ասում ես, չէ, տղամարդ եմ, ատվետ եմ տվել, դե որ տղամարդ ես, ատվետը պետք է ստանաս։ Բա որ տուն մտնելուց, ուզում ես 20 հատ ախրանապահի, տուն մտնելուց ախրանիդ մի քիչ շատ փող տան քեզնից։ Բաց թողի ինքը թռնի, ինքը ծեծուտի քեզ տանես սատկսնել, ինչ ես ասելու։ Անցնենք հաջորդին, փաստորեն չի էլ բացառում, որ Արամ Քույրիկը շանտաժ արել, որ եթե հանգարց մեր թաղապետին հանեք, բոլորս դուրս են գալու, իսկ հազիվ սեն ծերը ծերին բերած Տիգրան Ավի նարկոշիկը ու բութի վրա երկողը ոտի բութ լպստող քաղաքապետին, եթե դուրս եկան, հաղթանակը գրում է մյուս խմբի, բնականաբար։ Քոչանն անցնելու թմով, դե բնականաբար իրար մեջ խաղեր է, բայց դե պրեստիժ է, չէ, Նիկոլը թռավ Երևանից, թռցնեն Գյումրուց, կինոյ է դառնում։ Դրա համար Նիկոլ Փաշինյան, քո քույրիկ Արամը, քեզ հետևից ձեռ տվեց։ Ոնց որ կասեր գեներալ Մանվելը, իրեն կարելի է, ոչ մեկ սրան չէր բանան, որ գեներալ Մանվելը սենց տաներ ասում։ Գովում է, չէ։
Հետևից ձեռք տվեց, այսինքն շանտաժով նենց անում դու ելնես ազգային ժողովի բեմից պաշտպանես խուլիգան հանցագործ թաղապետին, որը ցուցադրաբար մարդածեցում հայում, ասում է նորմալ է։ Բա հիմի գնանք հետ Հայաստանի Հանրապետության մեջ, պատմության մեջ, ես ասենց ամոթ չեմ ապրել։ Թքած ունեմ ես Քոչանի, Լևոնի, Սերժի վրա։ Նիկոլի վրա չասեմ էլ ինչ արած ունեմ։ Բա այս ինչ վիճակ է։ Խաբանը չորրի գագոն մի հատ չափալախեց, որ ասել էին հետ կնոջը հետ նստի, չորրի գագոն հանին մի անգամից գործից, վարքյանական քաղաքապետի գործից։ Մի չափալախի համար, էսի մի չափալախա։ Հիմի վաղն եմ ես եմ գալու Երևան, կանգնելու եմ թաղապետին ասել, էսի լավ չես արել, պետք է ինձ ծեծեն, տակից դուրս կգաք։ Էլի եմ կրկնում Արաբկիրի թաղապետի հետ հարց եմ ունեցել, խնդրել եմ, որ City-ի կողքի հետ ապահովագրական ընկերության բանն ասել են, այո, 5-ից 10 օրվա մեջ մարդիկ լուծել են։ Այդ նույն բանն է, որ ասեին, այո, հələ արիք տաղապետարան կամ չասեին, այ տաղա դու ով ես բան մուննատ կան, ես ասեի, բա դու ով ես, խոսքից խոսք, քֆուրից քֆուր, հետո գնայի թաղապետարան, բռնեն քաշեին ծեծեն, ասեն հարցը լուծվավ, ընտիրա։ Այ քեզ բան։ Բայց չի եմ մյուս թաղապետերը տես բան չի անում, ես ի նկատի չունեմ, չեմ գովում, որ ինձ ճիշտ եմ պատասխան, ընդհանրապես ինչի Արաբկիրի թաղապետը նույն ոճով չգնաց։ Հələ չկա էլ ընդ մի հատ էլ ղզիկ կա, вообще ղզիկ են չերեմուշկի, դե ոնց է եղել գողական աբարանցիկ, էդ իշքան եք ընկե գետնի ցածը, որ տուն չկա, որ մարդ նստած չլինի, մի քանի սռոք, կարացել եք այդպես փնթի հավաքանի ընդունեք, որ ասում է ճիշտ արեց էցելը։ Հա, չերեմուշկիկ, այդ եւ անից աբարանցիկիդ թասի պետքան ընկավ պլենդուսից ցածր, որ տես մարդ ունեք։ Չգնացիք ավտոից հանեիք վառեիք։ 90-ականներին այդպես բան թաղապետը ասել, թաղապետանը կպայտեսնեիք։ Այդեցա թե չէ։ Խայտարակություն այ մարդ։ Խայտարակություն, sense բան որտից լինի։ Ասում է, բանը ես ձեզանից եմ պահանջում։ Այ մա ղեկավարը դու ես։ Դու հլն դիմություն չես, ասում ես ելել եմ բեմ, որ ձեզանից պահանջեմ, որ այս հարցը խիա սենց, խի չի լուծվում Հայաստանի հարցերը։ Ոչ խար, ասած բանի մանվելի բանը մեղնելա քո ձեռը չակուշն է, խփի պրծի։ Քոչանի չես նստեցել, գյուղացիներից զարմանում ես, 5 րոպետու Քոչանի հետ մտնում ես կազմակերպված անասունության մեջ։ Ժողովուրդ ջան, ես մի հատ հարց եմ ուզում ձեզ ասեմ, նայեցի նաև Թակուի Թովմասյանի հարցը, թե ազգային ժողովի բյուջեից փողը հանվե, եւ հիմա ես բացում եմ մյուս էջը, որ ձեզ անակնկալներ եմ ասելու, ձեր համար զարմանալի։ Մի վարդան։ Հա, ասում եմ, որ բանը պետք բյուջեից փող են հանել $5,500 ազգային ժողովի համար։ Հա, մի վարդան, պատգամավորներ։ Հա, հանել են փող, որ թզբեղ կնեն ոսկուց։ Ասում ում եք կնեն, դե շշ խոսում է, ձեր նախկինները, ձեր բան, էսի ձերն է կտրում է։ Արա խոդուք ոչխար չեք։ Ես ապշում եմ ժողովուրդ ջան ոսկե թզբեղ։ Ես որ ասում էի Նիկոլին Պուտինի իր ամանով Ռուսաստանի ջեբի գողերն են ուղարկել, ովքեր KGB-ին ու MVD-ին ամենաշատ գործն են տալի։ Չեք հավատում, դրա համար է հանցագործներ լծվել են, դրա համար է այս վիճակն է Հայաստանում։ Մեկին գետից խեղտած են գտնում, մեկին բռնաբարած գտնում են բանի միջից, Երևանյան լճի մեջ խեղտած։ Այն աղջիկը իբր ինքն է գցել, այն մյուսը պատաբարակրակ է, այն մյուսը ինքն իրան է կախե, հետո Ասենց մինչև երբ ասենց ելնելու ժողովուրդ ջան։ Պատահական, երբ է լինելու։ Ինչ է կատարվում երկրում։ Կամ էլ են որ թռավ Նիկոլին պաշտպանելու են դեպուտանկեցից մեկը իրավունք ունեմ ասելու, դեպուտանկեցից, որովհետև անհայտ ծագման մի հատ կարծեմ են Ծովինար Վարդանյանն է Ժոկոյի աղջիկը թե որն է, չնայած իմ համար թքած ունեմ, որ ասում են տատիկս 15 թվի եղեռնից եկի Աբովյան փողոցի վրա տուն են տվել, մինչև հիմա ապրել եմ։ Բայց տատիկ են քեզ, հերդ որ Ժոկոն չլներ, Լևոնի ոռը չմտներ, ամեն նախարար գործ չլներ։ Դուք այսօրվա դրությամբ երկու գետնից բարձր քուրքելն եք ազգային ժողովից կասեք, ԼԳՏՊ-ն պետք է օրինականացվի, հա։ Ու դուք էլ ամուսնացած եք, ձեր մարդիկ էլ լող քյալամի թփի պես, բուշլատի թփի պես ընկած են, վազերով հելել իր դոշով Նիկոլին ինչ էիք պաշտպանում, հա։ Ինչ էիք պաշտպանում, ՔՊ-ի հաստահետև ու անճորնի կանայք, դիստրոֆիկ, ինչ էիք անելու, որ հանգարցակյաս են ԽՊ-ին, դուք ինչ էիք անելու, վազելով ելակ պաշտպանելու, կամ Սրբուի Գալյան, տեղից ծամոնում է, կա ծամոնը բերանում,
Նիկոլին բան են ասել, ինչ էր հելում աներ, Սրբուի Գալյան, հա? Դու տղամարդկանց խոսակցության մեջ հելել էիր, ինչ աներ։ Բարդակ, անմակարդակ, փնթի, տեցի կրուգից ցածր անինքնասիրությամբ մարդիկ։ Էլի եմ կրկնում, տեցի կրուգի ցանկացած կանգնող ձեզանից ավելի բարձր են, որտեղ իրենք ինչ էլ անում են, իրանց երեխեն են պահում, ձերպես հայրենիքը չեն ծախում, ձերպես փողերը չեն լափում, ձերպես նարկոտիկը չեն Հայաստանում, ոնց եկել ես նախար Սրբուի Գալյան, նարկոտիկը մի քանի անգամ ավելացել է Հայաստանում։ Մի քանի 5 անգամ ավելացել է նարկոտիկը։ Դու այն մյուս բանը Պիրոյի ունքերով եմ մի սատանա ներքին գործերի նախարարը եւ մնացա 5 անգամ ավելացրել եք։ Այ քեզ բան։ Հիմա ուզում եմ մի քանի հատ падգամավորի անուն ասել Ժորժ ջան։ Ուրեմն մեր ազգային ժողովի падգամավորներին ընդհանրապես բացի նրանից, որ տեսքով չեք ճանաչում, պասիվ 3-4 հոգու ոչխարոտ դեմք ենք տենում, մնացածին ընդհանրապես անուն ազգանունով է չգիտեք։ Ապշեցի այսօր նստած ման էի գալիս տեսնեի ով էր այդ խոսացողը, հա, նայեցի նկարներով գտա մեկը տեսնեմ անուն ազգանուն, ուշադիր լսեք, Միրզոևա Զենֆիրա Կիրովի, ազգությունը ինչ է, ջղուտ, թուրք, ծնվել է Ռուսաստանում, բերել են Հայաստան, անծանոթ միջոր X կետի կին, Քոչարյանի կողմից падգամավոր։ Հիմա հաջորդը Ազարյան Ջուլիետտա, ՔՊ-ի կողմից падգամավոր։ Ով է, ինչ է, որտեղից է, ոչ մի անգամ ոչ խոսած է, ոչ էլ է տեսել, բայց ժողովուրդը որ չի տեսել, ոնց իմանա դուք ով եք, ով չեք։ Սխալ եմ ասում ժողովուրդ ջան։ Եթե չեն տեսել դուք ով եք, ինչ իմանան ով եք, որտեղից եք։ Հաջորդ ուզում էի անդրադառնալ։ Բանին, էս դու ասա։ Մի վարքյան։ Բադալյան Լուսինե, Լուլուն, Թուրքի դեմը կզեմ։ Բացեք վիդեոն, նայեք, սա 10-15 տարի առաջ ես երազում եմ Թուրքի դեմը կզեմ։ Լուլում այսքան ժամանակ բացի մաննավաճառ լինելուց, լկտի պավաստից Թուրքի դեմը կզելուց, որևէ բանի մեջ տեսել եք։ Չէ։ Զարուհի Բաթոյան Կալյասկով ասում էր բանը ես իմ սեքսը իմ մեջ է, ես իմ ինչ մշակույթի մեջ է, սեքսը իմ համար գերագույն արդյունքն ըստ է իր չեղաստեղով պոռնո էր խաղում։ Այս Զարուհի Բաթոյանի որևէ ելույթ լսել եք։ Բաքոյան Ռուստամ Զուրաբի, բացի հանցագործությունների հետ կապնված Բաքոյան Ռուստամը ՔՊ-ից, որը Նիկոլի եզդի ներկայացուցիչն է, ուրիշ բան ընդհանրապես լսելու տեսել եք, հա? Անուն ազգանուն լսած կաք։ Հասանով Կնյազ Համիդի, Հասանով Կնյազը միշտ եղել ազգային ժողովի падգամավոր իբր քրդական փոքրամասնության։ Հասանով Կնյազ անհիշելի ժամանակներից դու ազգային ժողովում ես, ում ես ինչ տալիս ընդեղ։ Եվ ինչ քրդական փոքրամասնության падգամավոր։ Ուր է Հայաստան քուրդ, որ փոքրամասնությանը падգամավոր լինի։ Անիմաստ գնացե հասել եք այնտեղ։ Հազարավոր անուններ կարդում եմ, այսպես զարմանում եմ։ Հազարավոր անուններ։ Սանդիկովը 2 անգամ Ալեքսեյը ելույթ ունեցավ ռուսական փոքրամասնության մալականների անունից ու բրծ։ Անուններ եմ կարդում վախենակ։ Քլոյան Անուշ, ես իմ Տիգրանյան Հերիքնազ, անհայտ կանանց քանակ, իմիջիալոց ՔՊ գիտեք ինչ է նշանակում։ Քոչարյանի պաշտպաններ, ոչ թե նշանակում քաղաքացիական պայմանագրի։ Քանի որ բոլորը վերջնական խաղում, բերում են Քոչարյանի պաշտպանությունն են խաղում։ Հիմա գնամ նաև այս մի հատին ու ավարտեմ, որտեղ որի անունը կարդամ, հիմա կապշեք դուք։ Ազարյան Ջուլիետտա, ես իմ Աղաջանյան Էդվարդ, բացի դեղ անելուց ու ելույթ ունենալուց, որ Հայաստանում այտենց միջոցառում չկա, դեղ չֆռա, դու DJ ես քո միջոցով է դեղը ծախվում մյուս DJ-ներին, ուրիշ ինչ ես արել Հայաստանում։ Բացի Նիկոլին լբլմցնելուց ու դեղ անելուց, ինչ ես արել ուրիշ բան, հա? Ուրիշ ոչ մի բան։ Բաբայան Նարեկ, անուն ազգանուններ, որոնք չենք ճանաչում։ Գասպարյան Իրինա Կոնստանտինովնա, ապշած եմ, ուսեր շարունակ,
անունն է, թե ինչի ամենակ ինքը գրել զարմանալի է։ Այսինքն մեր ազգային ժողովը մի հատ տեղ է, որտեղ ով ուզի գալիս է, ուզում բերում են, Մարտունիկ մի հատ ելույթ ունեցել ես, Մարտունիկ։ Բացի խաղեր տալուց մեջ տեղները մի հատ ելույթ ունեցել ես։ Ժողովուրդ ջան, այսքան մենք ունենք 100-110 քանիս է Սերժուն պատգամավոր, որից 98-ին չենք է ճանաչում, չենք է լսել անուն հասկանում։ Ահա որը, այս է մեր երկրի վիճակը, Սարգսեն Նիկոլ Փնթին։ Հիմա էլ աղջի Գևորգյան Արմենը մեկ-մեկ հելում է իր դեբիլ դեմքը ցույց է տալիս անվտանգության խորհրդի քարտուղար։ Ասում է թե ոչինչ չի փոխվում, ինչ որ կստորագրենք։ Բայց դու ինչի համար ես։ Ժորժ ջան, անվտանգության խորհրդի ղեկավարը նստած է Հայաստանի պարտությունից հետո էլ մինչև հիմա ինքն է։ Ինչի համար դու կաս։ Այ աղք։ Ինչի համար դու կաս։ Քո գործը ինչ անշանակում։ Ուրա քո անվտանգության խորհրդի արած գործը, բացի դեբիլություններից դուրս տալուց, բացի Նիկոլին չասեմ ինչ անելուց։ Որտեվ քո անունն էլ է ֆռում քոչանական հիվանդության մեջ, թուրքական հիվանդությունների մեջ։ Հասկանալի է, այս ամբողջից հետո դե արի տես, ես չգիտեմ Հայաստանում ինչա։ Հա, ասենց օրական մի հատ թատրոն եք սարքելու պրսնեք։ Հա, բացիկ թզվեղ, հետո ոչ մի հարց չես լուծում, ասում ես գնացել եմ գյուղ, գնացել է ժողովրդի մեջ, ուրեմն ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր որ գնում են Նիկոլի լեկցիաներին, բայց մի կողմից էլ հասկանում եմ, որ ասենք ծնողներին բռնում են, ուսուցիչներին ասում են չգաք, գործից քանեք, կանչում է մարզպետն է, տնօրենին ասում է չարի, գործից կհանեմ, ասում են այ մարդ գնացեք, խնդացեք, որտեղ ես տեսա Նիկոլի ելույթի ժամանակ ինչքան էին դեմքները բռնած, ծիծաղում թե ուսուցիչներ, թե մնացածը։ Կանգնել ասում է, վարչապետն ու պետությունը մեղ չունեն սրա համար։ Ժողովուրդ, լսեք, մեղ չունեն այսօրվա վիճակի։ Սենց ամ դու ինքը քո մեր փոխվի, այ մարդ, անենց շարժումներ արեցիր, կեսը բերանները փագեի, ինձ թված են Հովանես Դավթյանի հումորին են եկել, ծիծաղում են, դու չես նայում։ Բժիշկ, Աննա, ես իմ ինչ փնթազավր համաշխարհային, մտնում ես դեղատուն, ձեր բժշկին ասեք, եթե ուղեղը այդքան չկա, այսօց հասկանում եմ, ձեր աստղիկում այդքան էլ չկա, ուղեղով բոլորը լֆո են խոսալով, խարբ ջանով խոսացող բժիշկներ են, քանի անգամ հանդիպել եմ, արա հորս Սարևով կին մի հատ մանիկյուրները թափած խոսում էր հետս, սարը մորս Սարև 6 միլիոն փողին ափսոսում է Սարա, այդ տենց էր խոսում, ազնվությամբ, սրտի բժշկուին։ Ինչ որ է, թողենք էդի, վերցնում եք, փոքր հարց եմ տալիս, ցիտալոպրամ, Աննա, հիշի, Աննա Հակոբյան, քո հետ եմ, ցիտալոպրամ ես վերցնում, մարդդ հարբում է, ինչ անում, ինչ զիբիլ է ուտում, 15 հատ ցիտալոպրամ տալիս ես առավոտ շուտ քնից ելնելուց։ Թույլ քնցրեց քո համար օգուտ է, 5 հատ տալիս ես կեսօրին, որտեվ մի կամ կես կոճակ իրան չի օգնելու, իր մոտ շատ ծանր ֆորմայի եք հասցրել։ Այսքան իր կատարած հանցագործությունների լսելու, խոսալու, բոլոր կողմից թաղելու, զզվելու, իր տերերի կողմից օգտագործվելու մանթոնգնելուց իր մոտ հիստերիա է, ինքը շարժումներ է անում, որը ցանկացած մարդու ոչ թե ինքը գիժ է, ինքը շարժումներ է անում, ներվրոզը իրան հաղթում է։ Վերցնում ես տալիս ես ցիտալոպրամ, 15 հատ 10 տեղում կմեռնի, լավ, սկսի 5 հատից էլ տենենք, 5 հատ տալիս ես առավոտ շուտ, 2 հատ կեսօրին, 3 հատ գիշերը ու չես թողում խմի, չնայած չես կարող չթողես խմի։ Դուր գոնես մարդկանց հետ խոսալուց, այտենց բաներ չանի, ժողովուրդ ջան, նայեք, ծիծաղներդ կգա, ոնց որ էլի եմ ասում, ոնց որ ստենդափի հյուր լինի այ մարդ։ Ինքը ստենդափի պես հագնված, դուրս է գալիս ու սկսում է իրան թափ տալ։ Նույնիսկ այս ժեստերը ամբողջ աշխարհով են խայտարակ եղել, ժողովուրդ։ Այն որ են գլուխ կտրելը, ապարել ցույց տալը, ոչ միայն ռուսական, եվրոպական ալիքներով էլ են ցույց տվել։ Սա մեր ազգի խայտարակն է, սա պետք է ընդհանրապես կորցնել, վերացնել, ես իմ ինչ անել, այ իր ասած գցել KGB-ի պատվալ, կտրել, քրֆել եւ այլն, որ ես մի բան հասկանա։ Սա այս պետք է ցավը զգա, որ հասկանա։ Այ Զելինսկուն հենց հիմա խնդրում եմ Նիկոլի գնալու ժամանակ քիպ կողքը մի հատ թափով, մի հատ դրոմ պայթեցրել, էլի մի հատ դրոմ։ Թող մի անգամից ասել եմ Մուգաբեի պես չի շիկանի տակը, ոնց որ իր Պուտինի Էմյուսենգերեն ոչխար Զիմբաբվեի 1000 տարվա դիկտատորն է։ Մի հատ լցնի տեսնենք էսել, մեկը էդի լչենք տեսը, էդ էլ կտեսնենք ինձ թվում։
Իմիջիայլոց անցնենք միջազգայինին, Ալիևը ասաց, որ չեմ գալու, պատճառ բռնեց, մեր մոտ գործեր կա, չեմ գալու, գործեր կա մեր մոտ։ Ու չգնաց։ Նիկոլ Փաշինյանը հələ պատճառ չի բռնել, որովհետև ինքը ռուսական ստրուկների գլխավոր առաջինն է համարվում եւ չգնալու դեպքում իրան կախարան է հասնելու։ Դրա համար գնալ է խոսքը տվել։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ անդրադառնալ, միջազգայինից Հնդկաստանը արգելել է Ադրբեջանից արտահանվող ապրանքը։ Պակիստանն էլ բողոքում է, իմ ծիծաղել է, որ նա Հնդկաստանը պատճառաբանելով, որ զենք տայսա Հայաստանին ու լավ անում ու միշտ էլ տալու է ու պաշտպանելու է։ Այն հարցով, որ Ադրբեջանն ու Պակիստանը եղբայր են, իրար պաշտպանում են Քաշմիրի հարցով եւ մնացածը դրա համար էլ Ադրբեջանից ոչ ապրանք արտահանում թողում, ոչ ներմուծում է թողում, ոչ է զենքատալի ու լավ անում։ Հիմա գնանք մեկ այլ հարցի։ Իմիջիայլոց տպեցին, որ Իսրայելը 3 միլիարդ դոլարի ԱԹՍ է տվել Հնդկաստանին, սա Իսրայելի պետական լրատվականով ասեցին, եւ 100%-անոց պաշտպանում է Հնդկաստանի պատերազմը Պակիստանի դեմ, քանի որ Հնդկաստանը ճիշտ է։ Վերջ, հիմա Ալիև, տեսակ ջուդները ձեզ ոնց են անում։ Այն որ Էրդողանը քեզ ասում էր, որ ջուդները քիչ խախտուր, տեսա, ասում եմ լավ եմ անում։ 1. Բաքու չեկան բանակցության։ Թուրքերի հետ կռիվ դավի։ Սպասում են հիմա քրդերի երկրորդ էտապ հարձակմանը Թուրքիայի դեմ։ Գազամուղն ու նավթամուղը դուք ուղարկում եք 30% Իսրայելին, Իսրայելը Քաթարից սարքում է։ Քրդստանից նույնպես։ Հələ ուր եք, հələ տեսեք ջուդները ձեր գլխին նաև ինչեր են սարքելու։ Օծը տակասնողին է գծում։ Դուք ուզում եք ջուդին գցեք, հա, մենակ թողեցիք Սիրիայի պատերազմում, հիմա դուրս եկեք։ Իմիջիայլոց Իսրայելը հայտարարել է, որ հանուն դրուզների բարեգործական ինքը շարժական հոսպիտալներ է տեղավորում Սիրիայի տարածքում։ Ինչ է նշանակում սա, զորքը տեղավորում է եւ տեղավորում է նաև հոսպիտալները։ Նախ առաջին հայացքից բոլորի կթվա, սա ինչ է արել, որ մարդասիրական է, ոչ։ Գոսպիտալի անվան տակ զորքն է մտնում, գոսպիտալի անվան տակ նախ որ բուժումը դրեցին հեշտ ալնում, այսինքն մեծ պատերազմ ալնելու, քանի որ դրուզների հետ հիմա այդքան էլ մեծ կռիվ չի, տեղական թեթև մարտերակրակոցներով մեծ կռիվ ա լինելու, մարդկանց բերեն շուտ վիրահատեն, օգնությունը ցույց տան, որ նորից ուղարկեն կռիվ։ Այսինքն Սիրիայի պատերազմը թուրքերի ձեռքից թռնող դեռ երկար է շարունակվելու։ Իմիջիայլոց Սիրիայի Ջուլամինը եկել է Ֆրանսիայի ղեկավարի հետ պետք է հանդիպի, թե ինչ է ասելու, արդեն հարցի մյուս կողմն է, որը ավելի ծիծաղելի է ալնելու, որ հանկարծ Ջուլամինն էս մեկ բան ասեն, որ առավոտ Թուրքիային ասի փասապուսեկը հավաքեք ու իգդիր համնենտիր խմեք ու 3 տառ եղեք այստեղից կամ 5 տառ։ Իմիջիայլոց այս գործողությունը հետաքրքիր հետևանք է ունենալու։ Անցնենք մեկ այլ հարցի, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, հարգելի ես միջազգայինից։ Նախ Գերմանիայում կանցլեր նշանակվեց Մերցը, Ֆրիդրիխ Մերցը, իմ համար մի քիչ ոչ թե տարօրինակ էր, ես գիտեմ, որ Գերմանիայում ոնց է լինի վերևները պետք է ջուդների հետ կապ ունենան, բայց վարժկաց է սա, որովհետև Մերց ազգանունը ես միանգամից հասկացա, որ սա ջուդական Գերց, Մերց եւ այլն ազգանունների շարունակությունն է, բառացի Մերց նշանակում է մարդ։ Իսկ Գերմանիայում եւ աշխարհի բոլոր տեղերում ասել եմ, երբ որ ջուդ ուզում է ծածկանուն ունենա, ինքը վերցնում է կենթանու կամ ինչ որ տեղի անուն, Ռուսաստանում ասենք նույն Զայեց, Մեդվեդև, Մենդել եւ այլն մի շարք, իսկ չմոռանամ, որ Մերկելը երկորելի ելույթ ունեցավ, գերեզմանից դուրս եկավ ջուդական Մերկուլյե պոտոստամցի եւ Մերսն էլ ըստ 17-18-րդ դարի արդեն հաստատված ազգանունների բառացի պատկանում է հրեական ուղղությանը, չնայած գերմանացի է կարող լինի։ Ես վարկած եմ ասում։ Ինչպես նաեւ նրա կինը Շարլոտա Հասը, որի արդեն ամուսնությունից հետո դարել է Մերց Հասը, գերմաներեն նշանակում է նապաստակ։ Էլի հիշեցնեմ ռուսական Զայեց, Զայցև ազգանունները, որոնք նույնպես ջհուդներ են։ Պարզա չէ։ Եվ անկախ նրանից ով կգա ղեկավար, շարունակություն ինչպես կստացվի Գերմանիայում ցույց կտա ժամանակը, բայց որ երկու այս ղեկավարը հենց գալուց միանգամից գնաց եվրոպական զենքի դաշինքին, սա արդեն բավական նշանակում է, որ ինքը բավական ագրեսիվ քաղաքականության կողմ է։ Իմիջիայլոց խոսեմ եվրոպական զենքի դաշինքի մասին մի քիչ, երեքը բանցիկ եմ անցել։ Այսօր ասեմ, եվրոպական երկրների
Միությանի նկատի ունեմ, հələ նրանք է որ սպասում են ու ոտները կընկնեն Եվրոպայից, սրանց մասին չեմ ասում։ Ուրեմն Եվրոպական միության երկրների բանակները իրար հետ ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ 1.850.000 է, ոչ թե 1.455.000։ Ասեմ, որ այս շատացածնել հետ է։ Տիրապետում են մոտավորապես 400 ատոմային ռազմագլխիկի, ունեն 546 նավ տարբեր տրամաչափերի Սուզանավ եւ այլն ընդհանուր ներկայացրեցի, 2500 ինքնաթիռ եւ 7500 ուղղաթիռ տանկերի քանակը տարբեր է, ներկայացնում են 5000, 3500, 7000, դրա համար չնշեցի։ Ունենալով 4 վերահսկելով 4.5 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք, ունենալով 750 միլիոն բնակիչ եւ ունենալով աշխարհի համեմատաբար բոլորից ամենաբարվոք ապրող երկրների։ Այնպես որ այս Եվրոպայի դեմ փորձնական որևէ պատերազմ եւ գործողություններ պսակվելու անհաջողությամբ սա միանշանակ որոշված է։ Իմի ասեմ ձեզ, որ Եվրոպան եւս մեկ անգամ հաստատեց, որ Թուրքիան Եվրոմիությունում տեղ չունի, որից թուրքերը փրփրանել։ Ամեն դիմումը 50 թե 60 թվից թուրքերը դիմում են, բոլորը գալի անցնել, թուրքերին ասում են գերմաներեն սպասեք, կտեսնենք ինչ կլինի։ Հասնենք մեկ այլ հարցի, նախ ասեմ ձեզ, որ պատերազմի հարցը շատ ուժեղ է, շատ, որովհետև ինչպես ցույց են տալիս Պակիստանը ինչքան տեղահավիր է, Պակիստանը երեք ասի չէ, Ադրբեջանի պես արդեն 5 հատ սամոլյոտ եմ խփել, ներկայացրեցին չեզոք լրագրողները, որ ոչ մի հնդկական ինքնաթիռ չի խփել։ Մինչև այդ ասում են Ֆրանսիան ասել է, որ հա 2 հատ Ռաֆայել են խփել, այլ Ֆրանսիան Ռաֆայելը ծախել է, ինձ շատ գիտի, այդ ինքնաթիռը խփվեց, թե չխփվեց։ Արդյունքում դու սա եկե, որ այդ երկու Ֆրանսիան հերքեց, դու ես բան չեմ ասել։ Այսինքն այս թուրք, ադրբեջանա, ռուսա, չինական այս էժան շոուները պրոպագանդայի պսակվեց անհաղորդողությամբ իրականում Հնդկաստանը բավական ուժեղ հարվածներ է հասցրել մինչև 170 կիլոմետր խորության վրա։ Հարվածել է մահմեդական դպրոցին, որից բավական շատ մարդիկ են զոհվել, նախնական տվյալով ասում են 40, 150 վիրավոր, բայց այդ բանը մեդրեսեն, այսինքն մահմեդական դպրոցը մոտավորապես ուներ 500 թե 600 սա, չհաշված ինչքան ուսուցիչ։ Դե, պատերազմա պետք է թեժանա, որտեղ պատերազմը թեժանման անընդհատ։ Եվ ինչպես ներկայացվեցի ատոմային զենքի քանակով ընդամենը 10 ատոմային ռումբ ավել ունի Հնդկաստանը, սա ոչինչ չի ասում, որտեղ այսօրվա ոչ մի պատերազմում մարդիկ ատոմային ռումբ չեն կիրառում, ու Աստված մի արածե կողմերից մեկը կիրառեց, մյուսը միանգամից երեկանիցի, եւ ոչ միայն մյուս, այլ աշխարհի մյուս երկրները, որտեղ ատոմային երկրները ընդամենը 9 են այսօր, եւ մի քանի երկիր ցանկանում է ատոմային ունենա, իմիջիալոց առաջի ատոմայինը կամավոր եւ միակը, որ ունեցել հրաժարվել է, դա եղել է Հարավաֆրիկյան Հանրապետությունը Պերես Տեկուելյարի ժամանակ։ Պերես ներողություն, դամակի քարտուղարներ Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահի ժամանակ, հա, այդ ժամանակ մի խոսքով մինչև էս Նելսոն Մանդելան գալը ներողություն, եթե անունները խառնեցի, ինքը հրաժարվել է սրանից։ Հրաժարվել է, 2 ատոմային ռումբ ունեցել, հրաժարվել է։ Այսօրվա դրությամբ ատոմային ռումբ մշակում են եւ ըստ երևույթին կստանան, որովհետեւ եթե անունները նշվում է ուրեմն կա, Իրանը բնականաբար արդեն ունի ինչքան էլ խոսան չունի եւ հաջորդ երկիրը, որը զարմանալի է, որը փորձում է այդ տարածաշրջանում կուլ չգնա, քանի որ մոտավորապես 35 տարի է քաղաքացիական պատերազմի մեջ է եւ աշխարհի ամենաահավոր քաղաքացիական պատերազմի մեջ է, որին շատ քիչ են անդրադառնում, դա Բիրման է նախկին, այսօրվա Մյանման, որի պատերազմը խայտարակ քանակությամբ կյանքատար է եւ այնտեղ փորձարկվել է աշխարհի ամենալկտի ձևը, հետո լցվել է դա Աֆրիկա, փորձարկվել է 8-ից 9 տարեկան երեխաներին սարքել մահապարտներ եւ 8-ից 9 տարեկան երեխաներին սարքել մարդասպաններ։ Ինչպես էին դա անում, չեմ ուզում դաժան կադրերը նկարագրեմ, ուղղակի պատկերացրեք, բերում էին այդ երեխաներին, ատրճանակները տալիս էին, գերի վերցրած մյուս ցեղի կամ մյուս կողմի զինվորներին պարտադրում էին կրակել կամ գլուխը թռցնել դանակով կամ կտրել սիրտ անել եւ այլն։
Ու այս պատերազմը մի պահ ավարտվեց, նրանց կին ղեկավարը ստացավ Նոբելյան, բայց ռոհինջաներից հետո նորից փորձեցին շարունակել, իհարկե ռոհինջաներին վտարեցին, հիմա համեմատաբար խաղաղ է։ Եվ մայրաքաղաք Ռանգունը, որը տեղափոխվել է հիմա նյոյորք մի հատ մայրաքաղաք, ես իմ Նիսկյասկյայա ինչա դրանց անունները, Իչալոց Ռանգունում միակ հայկական եկեղեցին կա, որը պետությունը պահում ու թույլ է տալի միայն հայերը օգտվեն, սա ողջունելի փաստ է։ Հիշեցնեմ ձեզ, որ պատմության մեջ անտեսվում է, բայց Բիրմայի Մյանմա եւ Բիրմա նույն պետությունն է, հիմա կոչվում է Մյանմայի առաջին ադմիրալը եւ վարչապետը, որը պայքարել է անկախության համար, եղել է էթնիկ հայ Հնդկաստանից։ Չէ՞ որ սա մեր մեծ Հնդկաստան բրիտանական գաղութի մեջ Բիրման, Շրի Լանկան, Բանգլադեշը, Հնդկաստանը եւ Պակիստանը։ Ահա այսպիսի հետաքրքիր տվյալ կա, որ այսօրվա դրությամբ ատոմային նույն ուղղակի իրենց 100% անվտանգությունը ապահովելու համար պայքարում են մի քանի երկիր։ Բիրման Ուկրաինայից մեծ է, Թուրքիայից մի քիչ փոքր, այսպես ասեմ, 680,000 քառակուսի կիլոմետր է, բնակչությունը 60-ից 70 միլիոն, ոչ մեկ իրական հաշվարկներ չի անում, որտեղ այնտեղ ջունգլիներում կան ազգեր, որոնք ապրում են իրենց հին կենցաղով, իմիջիալոց Մյանմարի ջունգլիների ազգերից մի երկուսը հայկական գեն ունեն, որը ապացուցված է, բայց թե այդ նույն հայկական գենը A1, R1, B2, թե R2 այդ գենը իրենք մեր հետ կապ չունեն, էլի, այսինքն գիտեք ինչի կապ չունեն, իրենք մեր հետ կապ ունեն, բայց այն արդեն փոխվել են իրենց կենցաղը, ոնց որ քալաշները Պակիստանում, ոնց որ Աֆղանստանի ապրող քալաշները, հասկանում եք, ոնց որ այդ որ ասում ենք Ռուսաստանը ապրող 25 միլիոն հայ եւ մի շարք բաներ։ Երբ որ մեծ հաջողությամբ Հայաստանը փոփոխվի, բնականաբար կապերի շնորհիվ ուղղակի թեկուզ մշակութային կապը մնա, սա բավական լավ կլինի, բայց հիմա ուղղակի կարելի է երազել այդ բանով, որ մենք պիտի չաթի հովիտի հայկական գենով մարդկանց հետ փորձենք ասել, որ նույն գենից ենք, կամ Մյանմայի ջունգլիներում ապրողների եւ այլն։ Սա հարցի մյուս կողմն է։ Ես ուզում եմ ներկայացնել եւս մեկ պատմական փաստ, որը բավական կարևոր է մեր հայերի ինքնաճանաչման համար ու աշխարհի ճանաչելու համար, քանի որ մենք հայերս ունենք մի ունիկալ երևույթ, որտեղ գնում են հայերը, այնտեղ ծաղկացնում են, ի տարբերություն ջհուդների, որտեղ գնում են, այնտեղ փորձում են բոլորին սպանել, իրար դեմ հանել, որ իրենք իշխեն։ Դրա համար էլ Աստծո մասնիկը մեր հայերի մեջ կա, եւ դրա համար աշխարհի բոլոր տեղերը, որտեղ հայ է գնում, թեկուզ մի խումբ, ինքը այնտեղ ցույց է տալիս, որ ինքը հայ է իր գործով, իր արածով, միշտ շինարար տեսքով։ Նիկոլը նոր ասում է, որ հերիքանք ով եք, որ շինարար ենք, ինչը սարքում ենք, լավ չի, քեզ դից ա որ լավ չի։ Ասֆալտը սարքում են ձեռով բանես ան, պոկում ես, ով է մեղավոր։ Դիր դատի։ Անցնենք այս թեմայից, անցնենք մեր Զմյուռնայի հայերի համար։ Զմյուռնայի անունը շատ ենք տալիս, Զմյուռնյան եղել է բյուզանդական կայսրության մեջ հզորագույն քաղաք, վաղուց է Զմյուռնյան եղել, նույնիսկ հունական քաղաքպետությունների ժամանակ Սիմիրին էր կոչվում, հետո հայերը անվանեցին Զմյուռնյա, ի նկատի ունեն Զմուրսից, որը հոտավետ խեժ է, որով եւ կնքում են նավակները, հա, հին դարերում կնքում են եւ նույնիսկ հիմա էլ կնքում են, միայն դրա համար չէ, Զմուրսը ստեղծում են, կնքում են թանկանոց, վիսկիների եւ ալկոհոլների բերանները, մի խոսքով Զմուրսը դա կարևոր նյութ է, հարստության նշան է, հին բոլոր կնինքները կնքվում են Զմուրսով, որ փոկելուց նամակը ճղելուց եւ այլն երևա, սա հարցը մյուս կողմն է։ Զմյուռնիայում մինչև 1912 թվականը վաղուց այդտեղ հայերը ապրել են։ Թե դա կլինի արևելյան հռոմեական կայսրություն Բյուզանդիայի ժամանակվանից, թե դրանից առաջ հայերը միշտ ապրել են այդտեղ։ Ուղղակի Հունաստանի մոտիկ էր քաղաքպետությունը հունական անվանվեց, դրա համար քաղաքի անունը Զմյուռնիա էր, իսկ մտան այս փնթի թուրքերը, էլի նույն ձև հնչյունափոխեցին, զն հանեցին, եղավ Իզմիրնիա, Իզմիր, Զմյուռնիա, Իզմիր։ Եվ քաղաքը այսօրվա դրությամբ որ ունի մոտ 3 միլիոն բնակչություն, այսօրվա քաղաքի բնակչության մեծ մասը թուրքեր են բերել, բայց այդպես չէր։ 1912 թվականին բնակչության 250,000-ը հույն էին, 15,000-ը իրենց գրելով ջհուդ եւ 10,000-ը հայ եւ 90,000-ն էին թուրք, այսինքն 1/5-ն էր թուրք, 20%-ը։ Բայց Զմյուռնիայի բանկերի, Օտոման բանկի, Օսմանյան բանկերի ամեն ինչը, հարստությունը, խանութները, ոսկեղենը, նավահանգիստը գտնվում էր հայերի ձեռքում, որովհետեւ հայերը այդտեղ դարերով ապրել էին, ունեին իշխանություն, ոչ միայն բյուզանդական կայսրության կայսրերն էին հայեր, այլև զորավարները, առևտրականները եւ այլն։ Եվ Զմյուռնիայում, երբ որ կոտորածներ սկսեցին հայերին էլ, հույներին էլ կոտորել,
Հետագայում 1923 թվականի Լոզանի կոնֆերանսից հետո, որ Զմյուռնյան մնաց Թուրքիայի մեջ, վերցեցին քաղաքի քրիստոնյա բնակչությանը, փոխանակեցին մամեդականների հետ։ Դրա համար Զմյուռնյայի քրիստոնեական դեմքը փոխվեց, իսկ թուրքերը այնտեղ չէին մտնում, որովհետև անվանում էին գյավուրիզմիր, այսինքն անհավատ քրիստոնյաների, հայերի եւ հույների քաղաք, դրա համար անվանում են գյավուր, նշանակում անհավատ Իզմիր։ Հետագայում արդեն սկսեցին ապրել, ինչ այլոց ասեմ, Աստծո պատիժը Զմյուռնյայի գլխին մանավանդ վերջի տարիներին պարբերաբար խփում է, որտեղ ցունամիները, Զմյուռնյայի երկրաշարժները եւ այլն բազում կյանքեր է խլում։ Ու սա այնքան է շարունակվելու, մինչև Զմյուռնյան դուրս գա թուրքերի ձեռքից, սա միանշանակ այսպես է լինելու։ Իմիջ այլոց ասեմ ձեզ, որ Ադրբեջանի այսօրվա դրությամբ կատարած գործողություններն են, որոնք աչքի են ընկնում եւ հասնում են, ինչ ասեմ, փակուղային, sense վախեցած Ալիևն էլ է դողում, ներվերից էշ բաներ է խոսում, sense բաներ ասում, կգնանք էս կանենք, հետո չեն կանի, էս են կանում, ես իմ մեկ Նիկոլից Բեթարեշություն անում, ասում է ամբողջ Ֆրանսիան ուզում է Ադրբեջանի նման կառավարում սովորի, չի ստացվում, Կանադան, Ավստրալիան, մի այսպեսի խայտարակություններ ժողովուրդ, սա ամբողջ նրանից է, որ ինքն էլ է հասկանում իր գլխի գալիքը։ Այն մարդը, որ sense սրտի մեջ դող կա, երեսից չի ասում, բայց ինքը վախենում է հետևանքից, սկսում է անկախ նայած մտքի միջով sense հիմար բաներ խոսել։ Դա երևում է եւ Նիկոլ Փաշինյանի մոտ, եւ երևում է Ալիևի մոտ։ Այնպես որ անկախ նրանից հիմա հողերը ում ձեռքն է, թե Շուշին, թե Արցախը, թե Գանձակը, թե Բագարանը, թե ես իմ ասենք Զմյուռնյան եւ այլն, դրանք բոլորը ետ են վերադառնալու տուն։ Հիշեցնեմ ձեզ, որ 1920 թվականի, 1918 թվականին, երբ որ հոկտեմբերի 30-ին Մուդրոս հունական Լեմնոս կղզում Մուդրոս նահանգապահանգստում անգլիական բրիտանական Ագամեմնոն նավի վրա հրադադար կնքվեց, Օսմանյան կայսրությունը դուրս եկավ պատերազմից, սկսեցին հողերը հույներին վերադարձնել, հայերին եւ բանակցություններ գրում, հետագայում 23-ի Լոզանով արդեն Զմյուռնյան մնաց թուրքերի կազմի մեջ։ Պարզ է, չէ՞, այսինքն չնայած Սևրի պայմանագրով 1920 թվականի Զմյուռնյան անցնում էր Հունաստանին ըստ օրենքի, բայց հետո Լոզանը փոխեց իրավիճակը։ Բայց ելի եմ կրկնում, ցանկացած պայմանագիր վերջնական չէ, հարգելինես, բոլոր պայմանագրերը ենթակա են փոփոխության, այնպես որ մենք պետք է ամենօրյա աշխատենք բոլորս միասին ամեմարտիր ճանապարհով փոխհամագործակցվելով հանուն Հայաստանի, ոչ թե ընդդեմ Հայաստանի, ոչ թե Մարգարիտա Սիմոնյան դառնալ, ինչա Ռուսաստան մի աման լափ են տվել, գնասի Հայաստանը պետք է վերանա եւ Ռուսաստան ապրող մի շարք թուրքի գլխով, sense խիարի գլխով, սուտի եսիմ թուրքի վիժվածքներ Հայաստանից գնացած, ռուսը ճիշտ է, ռուսը լավ է, ռուսը չի կարա ճիշտ լինի, ռուսը չի կարա լավը լինի, ռուսի լավը մենք տեսել ենք, ազգովի ռուսի լավը։ Եվ հենց այստեղ էլ ավարտում եմ հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր, Աստված թող արժանին պատժի հայ ազգի ներքին եւ արտաքին թշնամիներին, Աստված թող արժանին պատժի ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, Նախիջևանում, Գանձակում, Բագարանում, Մուշում, Վանում, Արդվինում, Զմյուռնյայում, Բաբերդում, Կիլիկիայում, Անգորայում եւ Պոլսում։ Ամեն։